Քեզ եմ սիրելու, ով Տեր իմ զօրութիւն, Տերն իմ վէմն է, իմ բերդն ու իմ ազատութիւնը, իմ Աստուածը, իմ զօրութիւնը, ես նրան եմ վստահելու։ Նա իմ վահանը, իմ փրկութեան եղջիւրն ու իմ բարձր աշտարակն է։ Ես Տիրոջն եմ կանչելու, ով արժանի է փառաբանութեան, այդպէս պիտի փրկուեմ իմ թշնամիներից։ Մահուան ցաւերն ինձ պատեցին, անաստուած մարդկանց հեղեղներն ինձ վախեցրին։ Դժոխքի լարերն ինձ պաշարեցին, մահուան որոգայթներն ինձ հասան։ Նեղութեանս մէջ Տիրոջը կանչեցի ու իմ Աստծուն աղաղակեցի։ Նա իր տաճարից լսեց իմ ձայնը ու իմ աղաղակը հասաւ նրա առաջ, նրա ականջին։ Այն ժամանակ երկիրը ցնցուեց ու դողաց, ու լեռների հիմերը շարժուեցին ու սասանուեցին, քանի որ նա բարկացել էր։ Նրա ռունգերից ծուխ ելաւ, իսկ բերանից ոչնչացող կրակ։ Դրանից կայծակներ բռնկուեցին։ Նա խոնարհեցրեց երկինքներն ու ցած իջաւ։ Նրա ոտքերի տակ խաւար էր։ Քերոբէի վրայ հեծաւ ու թռաւ, այո, սլացաւ հովի թեւերով, խաւարն իրեն ծածկոյթ դարձրեց, մութ ջրերն ու երկնքի թանձր ամպերը իրեն բնակարան, նրա ներկայութեան պայծառ լոյսից ամպերը կարկուտով ու հրէ ածուխներով վերացան։ Տէրը նաեւ երկնքից որոտաց, եւ Բարձրեալը լսեցրեց իր ձայնը կարկուտով ու հրէ ածուխներով։ Յիրաւի, նա իր նետերն արձակեց ու ցրեց դրանք, եւ կայծակներ ուղարկեց ու խափանեց նրանց։ Քո յանդիմանութեամբ, ով Տէր, քո ռունգերի շնչի պոռթկումից ջրերի հատակները երեւացին ու յայտնուեցին աշխարհի հիմերը, բարձրից ուղարկեց ու վերցրեց ինձ եւ շատ ջրերից հանեց ինձ։ Իմ զօրեղ թշնամուց ու ինձ ատողներից ազատեց ինձ, որոնք ինձնից աւելի զօրաւոր էին։ Իմ նեղութեան օրը դէմս կանգնեցին, բայց Տէրն իմ նեցուկն էր եւ ինձ հանեց մի լայնարձակ տեղ, փրկեց ինձ, քանի որ հաւանել էր ինձ։ Տէրն իմ արդարութեան համեմատ է վարձատրում ինձ, իմ ձեռքերի մաքրութեան համեմատ է հատուցում ինձ, քանի որ Տիրոջ ճամբաները պահեցի ու իմ Աստծուց ամբարշտութեամբ չհեռացայ, քանի որ նրա բոլոր դատաստաններն իմ առջեւ էին ու նրա պատուիրաններն ինձնից չեն հեռացուել։ Նաեւ նրա առջեւ ուղիղ եղայ ու զգուշացայ իմ անօրէնութիւնից, ուստի Տէրն ինձ հատուցեց իմ արդարութեան համեմատ, իմ ձեռքերի մաքրութեան համեմատ, որ նրա աչքերի առջեւ է։ Ողորմածի հետ ողորմած ես, ուղիղ մարդու հետ՝ ուղիղ, մաքուրի հետ՝ մաքուր ես, իսկ ծուռի հետ գօտեմարտում ես, քանի որ դու կը փրկես հեզ ժողովրդին, իսկ ամբարտաւան աչքերը կը խոնարհեցնես, քանի որ դու կը վառես իմ ճրագը, իմ Տէր Աստուածը կը լուսաւորի իմ խաւարը, քանի որ քեզանով արշաւում եմ իմ զօրագնդի վրայ ու իմ Աստծով ցատկում եմ պարսպի վրայով։ Աստծո ճամբան կատարեալ է, Տիրոջ խօսքերը փորձուած են, նա բոլոր իրեն յուսացողների ասպարն է, քանի որ Տիրոջից զատ ո՞վ կայ Աստուած, կամ մեր Աստծուց բացի ո՞վ է վէմ։ Աստուած է, որ ինձ զօրութիւն է հագցնում ու իր ճամբան կատարեալ է դարձնում։ Իմ ոտքերը նմանեցնում է եղջյուրի ոտքերին ու կանգնեցնում է ինձ իմ բարձր տեղերի վրայ, ձեռքերս պատերազմելու է վարժեցնում, այնպէս որ պղնձէ աղեղը կոտրւում է իմ բազուկներում։ Նաեւ քո փրկութեան վահանն ինձ տուեցիր, քո աջ ձեռքն ինձ զօրացրեց եւ քո քնքշութիւնն ինձ մեծ դարձրեց։ Լայնացրեցիր իմ գնալու ճանապարհը, որպեսզի իմ ոտքերը չսայթաքեն։ Հետապնդեցի իմ թշնամիներին ու նրանց հասայ, ու հետ չդարձայ, մինչեւ նրանց սպառուելը։ Նրանց հարուածեցի ու այլեւս կանգնել չկարողացան, քանի որ պատերազմի համար ինձ զօրութիւն հագցրիր։ Վրաս բարձրացողներին իմ ձեռքի տակ ծնկի բերիր։ Իմ թշնամիների պարանոցներն ինձ տուեցիր, որպեսզի ինձ ատողներին կործանեմ։ Աղաղակեցին, բայց նրանց փրկող չկար։ Տիրոջը կանչեցին, բայց նրանց պատասխան չտվեց։ Ու հողմափոշու պէս մանրեցի նրանց եւ փողոցների ցեխի պէս մի կողմ գցեցի։ Ժողովրդի կռիւներից ազատեցիր ինձ ու ինձ հեթանոսների գլուխ դարձրիր։ Ժողովուրդը, որին չէի ճանաչում, ինձ է ծառայելու, իմ մասին լսելուն պէս հնազանդվելու են ինձ։ Օտարները թուլանալու են եւ խոնարհվելու են իմ առաջ, սարսափելու են իրենց թաքստոցներում։ Տէրը ապրում է, օրհնեալ լինի իմ վէմը, եւ իմ փրկութեան Աստուածը թող մեծարուի։ Աստուած է, որ լուծում է իմ վրէժը ու ժողովրդին հնազանդեցնում է ինձ, իմ թշնամիներից փրկում է ինձ։ Հիրաւի, դու ինձ հակառակորդներից աւելի բարձրացրիր ու բռնակալ մարդուց ազատեցիր ինձ։ Սրա համար էլ, ով Տէր, հեթանոսների մէջ գոհութիւն եմ յայտնելու քեզ եւ փառաբանութիւններ եմ երգելու քո անուանը։ Մեծ փրկութիւն է տալիս նա իր թագաւորին ու ողորմութիւն է ցոյց տալիս իր օծեալին, Դաւթին ու նրա սերնդին, յաւիտեանս յաւիտենից։